Բարև ձեզ, արգելի հայրենակիցներ։ Ես ցարցալ կողք եմ նույնտա փան կորցակայության տված հնարավորությունից եւ ցերեծ քննարկման դնել թե ինչ անենք, որնեւ վերհաջորդ քայլերը, ինչպես դուրս կան այս ցանրի իրավիճակից։ Ողնաշվում է Հայաստանի անկախության 30 տարին։ Ես կարծում եմ, որ 30 տարում մենք հասար նրան, որ բարթվեցինք patriotism-ում եւ Կախված ու ձեր դերց ենք Ադրբեջաներն, որ այսօր կարողանում են մեր ճանապարդերը փակել եւ մենք ոչինչ ասել չեն կարող։ Ասել չեն կարող, որովհետեւ թույլ ենք, ծույլ ենք եւ չագիծ ենք դիմակայելու հայերավանի ագրեսիվ գործողություններին եւ պետք է մտածենք ինչպես դուսկալ այս վիճակից, իրավիճակից։ Առաջին հերթին մեզ պետք է ուննալ հզոր տնտեսություն, որը մեր իշխանությունների համար անդի դականալի երազանքը երազանքը չի իրենք այդ մասի չել մտածում ինչպես դուրսքանած վիճակ ես հաճุกով քարտում եմ megenabanusyan որ տրվում են հաղորդումներից հետո խնդրում եմ ինձ չմեղադրել չմ կամ չդիմել չմ այն հարցով որ ես պետք է դիմեմ ծարուկյանին որ փոխտան կառավարությանը որ փոխտան շատուց սոկիասանի որ փոխտան Ես ぼլոնի լավ ճանաչում եմ Խաչատրուշ Սոսան եղել եմ Մուսանովը։ Ես ոչ ոքից ոչինչ շնորհակալություն չունեմ, չեմ ուզում։ Բայց ես հարթություններից օգնել եմ որպես իրականանա իմ աղցալի երազանքը դուրս գանք։ Սփյուռք մասով Ամերիկայում յաճալանցներ այհամանի հետ սկսել աշխատանքները այնտեղից։ Այստեղ ոչինչ չի ստացվում։ Չի ստացվում մի քանի պատճառով։ Ես ասեմ որ մենք թերագնանում ենք սովետական միուսունի ստացած մեր ժառանգությունը գործարաների տեսքով, քաղաքների տեսքով։ Չգնացեցինք, չգնացեցին երկաշարժի ժամանակ գործած գործարաների վերականգնման առաջարկությունները, աշխատանքները, որոնք կատարում էր Նիկոլայ Ռիշկովի նախաձեռնությամբ։ Չէ, զբաղվեցիկ միայն Թալլովի Եվ երկիրը քեղեկելով անցาล անկապ ես պատմեցի թե Արցախի ըրակոմ քարտուղար Զավեն Գեորգյանը ինչպես էր վաճառում քարակը աղետու գոտուց Արցախում Սպիտակի արևաշոռ գյուղից մի քաղաքացի Մերժան Մագոյանը ինձ հիշեցրեց որ Ի վերջո օգնություն, որ ստացել էր աղետի գոտին, հնարավոր չէր իրազել Հայաստանում եւ իրենց գյուղի, գյուղապետը, գյուղսույն նախագահն կարัก իրացում էր Թիվլիսում։ Այսինքն մենք հսկական օգնություն ենք ստացել, որը եթե կարողանանք ճիշտ օգտագործել, ճիշտ գնալ եւ մարտկոցներ դրսից առաջացնել, մենք կարող ենք լավ արդյունքներ գրանցել։ Մենք ունենք 1500 գործարան, որոնք թալանվել էին հսպիտակի արտագույն չի քիչ կարծված եւ հիմա մտածում որ իշխանությունները երեւի հնարավորություն չունեին նաեւ հաջորդ քայլերը կատարել ստացել են սովետական հզոր արտոնավիրություն գործարաններ բավականին հագեցած ժամանակակից տեխնիկայով հսպիտակի վերակառուցարի գոտո վերակառուցման արդյունքում ենք ստանալու նաեւ հզոր արտոնավիրական բարձր տեխնոլոգիական մի համալիրներ։ Այդ բոլոր ճեղավ։ Շատերը գտնում են, որ մենք պետականությունը վաղուց կորցրած ժողովուրդ ենք եւ չգտնատեցինք մեր պետականությունը եւ արդյունքի հասել չենք կարող։ Պետք է միանալ mass-ով, ավելի առաջարկում են միանալ Ռուսաստանին եւ այդ կանով ավարտել։ Ես ասում եմ, որ ուզում եք Ռուսաստանին միացեք, ուզում եք Թուրքիային միացել, միևնույն է, ես բավ ուղջի լինելու դուք պետք է աշխատեք, ձեր գնողը փոխել, ավելի շատ կան անկախ, սովետական, անկախ Հայ, Հայաստանում։ Տրամաբար, եթե մասը պետք է մտածել, թերևս ուղակի ելք գտնել, թե ինչպես մենք կարող ենք կառուցել ժամանակակից արտադրություն եւ մեր արտադրողներով դուրս գալ աշխարհի միջազգային շուկա։ Սա առաջին խնդիրն է, որը ես ծրագիր ունեմ համոզված եմ այդ ծրագրի իրագործելության մեջ եւ առաջարկում եմ մենք միասին մտածենք այդ ուղությամբ ուրեմն ես ցանկում եմ շատ դրական արձագանքներ մասնավորապես Էդմոնդ Էդգար Գուրուղյանը առաջա 50000 դոլար առաջարկում եք որպեսի մենք արևային տեխնոլոգիաներ ունենանք։ Ես ուզում եմ ունենալ ինչպես ական։ 50000 դոլարը չի վերաբերում միայն արևային տեխնիկային, այլ էստիպի շինություն, արտադրամաս, որտեղ կլինի եւ մնակելի օֆիսային տարածքներ, 200 քառակնի շինություն, կլինի նաեւ արտադրական մակերես, ես տեխնոլոգիան կկնվեմ ուղակի, այնպես որ սեղ հոսքը չգնում է զուգմանների մասին, դա շատ ընդունելի ներդրում կլնի, եթե մարդ ցանկանում է ունենալ տնամերտ արտադրամաս եւ այդ արտադրամասը կամաց կամաց կենտուլ կենտուլ նակվիմյուս կակասների գյուղասեր կողմից եւ մենք ուննանք արտադրություն։ Այստեղ է մեր հիմնական ուրեմն ուղությունը մենք մտածում ենք ինչպես Հայաստանի արտադրությունը վերականգնել բայց պետք է հասկանալ, թե ինչպես մենք կործացեցինք այդ արժանապատվությունը, եղած արժանապատվությունը, ես մի քանի օրնակով փորձեմ ձեզ ցույց տալ, ինչ ունենք եւ ինչ կործացեցինք։ Եվ կործացինք շատ կազմակերպված ձևով, ես ինքս չեմ կարողանում հասկանալ, թե ով չէ շագրգրված Հայաստանի արժանապատվան հարցում։ Ինչու որ երկրներն էին, որ կարող էին հոշնոթել մեր արտաքին զարգացումը։ Դա կարող է լինել Թուրքիան, Ադրբեջանը, ցանխոս, ան հետագա՞ չէ քննարկման։ Դա կարող է լինել նաև Ռուսաստանը։ Դա կարող է լինել ուղղակի մեր ներքին այս մղումը, ներքին գողքոթի պատրաստ, ուրեմն mass-ները բավական մեծ քանակությամբ եւ ես ցանկadai որ մեր քաղաքական գործիչները փոխանակ գուսակություններ անեն թե որ որ, որ կողմից ճիշտ կլինի, ո՞րի հետ ընկերանք, ո՞րի հետ չընկերանանք, որ այլ վերլուցեն աղետի գոտու ազդեցությունը, կոռուպցիայի զարգացման գործում, ՀՀՇ-ի դերը կոռուպցիայի զարգացման գործում եւ նոր արդեն ասենք մյուս գործերին։ Բերել մի քանի օրինակ, թե ինչպես بير մոտ գործան wediն Արսն վիրական ձեռնարկությունը։ Վերցնենք բազալտ ֆերմանտա հյուր գիտարտական միավորումներ, որը կմտում էր նավաշինական արսնաբերիցան ոլորտում, ելձուղային ցարքեր պետք է արտադրեն այս ոլորտի հետ, բավականին հյուր գործարան, աշխատող գործարան, բայց հայտնվեց մի աստացայանանով գործիչ մոսկվայից, նշանակվել էր Հայաստանի արծն վերա արծնմերիության նախարարության փոխնախարարը եւ բազալտի տնորին։ Ես գոհ եմ, որ ներկա ե եւ որ ինքը ներկасվում ծրագիրը, որ ցանկանում է բազատում կազմակերպել տրոլեբուսների արդյունություն։ Էս շատ հետաքրքիր առաջարկություն։ Ինքը գտնում է, որ դա մեծ հաջողություն կբերի Հայաստանին որտեւ ինքը եղել է Մեքսիկայում, տեսել է որ Մեքսիկում տրալբուսները շատ քիչ են, մարդիկ դեռներից կախված են գնում, մարդիկ տանիկին նստած են գնում եւ այնտեղ մեծ ընդունելություն գտնի այս գործը։ Այնպես կեստոր լիբսեր արտացունի իան իրանք դրված։ իակետր լիբսեր արտացուն հասար որ tradիցակար ուշնարություն կար մենք մոլորս շահمارակես սույտակեր երկներ գնում ենք չეხական սկոդա, ուրեմն թրեւգուսները եւ ռուսական կային։ Հայաստանտա ուակ հնարավոր չէ, բայց ո՞րն է նպատակը, ի՞նչ նպատակով։ Մի իհարկե մի տարի հետո ես հարցավեցի, հետ թե հնարավոր չի, ասած որ դուք չգիտեք ինչպես է պետք աշխատել, հիմա կտեսնեք, թե մենք ինչպես ենք աշխատել։ Лаվ։ Մի տարի հետո բացлось, որ հնարավոր չի արտացում կազմակերպել, որովհետեւ վազալտի կտուրը ցածր է։ Իհարկե, ռադոտեխնիկական գործարանի կտուններ ցածր են լինում։ Դելկուս համարպես ավելի հզոր կորպուսներ են պետք եւ այդ այդքանով այդ գործը փակվեց։ Որն է նպատակը։ Ու վերցնելով մի նոր ուղություն, զարգացման նոր, ուրեմն բնակավար, իհարկե, հին տեխնիկան այլևս պետ չէր գալու։ Եվ այդ հին տեխնիկան Ստեփած ճակերտների մեջ պետք է իանային վաճարկի, իրանք վաճարում են ամբողջ տեխնիկան, ունիկալ տեխնիկաներ, բազալտը, որը մուննալով լավ ցэхեր, մեխանիկական արտադրամասեր, ուննալով կորդնտային հաստոցներ, լավագույն, այդ ամոչ վաճառեցին, ըսխեցին, տարան, հետո ասացան տեղովս Մոսկվա, Ազելկայի դիրեկտորը Շանաքվես Լուսկովի ժամանակ դեգել գործարն վարի տվեցին 10-ին այդ գործարանը դադարեց գործություն մնալուց։ Նման մի դեպք է հանդիպեցի Արաքս գործարանի հետ կապված Արաքս եւս հրազդու տեխնիկական գործարներ կապի միջոցովների նախարարության մեջ է մտում սոցիալականության։ Այստեղ եւս հարց ծրվել է որ պետք է ապարանի ալմազի գործարանի տեխնիկան, տեխնոլոգիանը բերել այստեղ, կազմբակել արիստական ալմազի արտադրություն։ Հայաստանում մենք ունենք արդեն ալմազ գործարան եւ Աբարանի գործարանը լավ էl աշխատում էին եւ որովհետեւ աշխատողները գտնվում են Երևանից հիմնականում, ուրեմն Աբարան։ Ավելի հեշտ կլինի ու իրանք Երևանում գնան աշխատակի։ Ես դեմ գնացի իարքեր նույն պատրվակով դե Սարադոցի քաղցրանը አልմազի արտադրության մեջ որտագործում են շատը շոր պրեսներ, ամբողջովին դղորդոցի մեջ կարող է դիմանալ հատուկ նախագծված ճինցունի պեկունալ եւ գրեցի դանակուլյանին մինիստրին նամակ, որ չի կարելի այսպես բան անել, դուք կարո՞ղ եք հանդումի գործանը։ Դársալ, երբ որ Աлмаզիար տեխնոլոգիաներում են գործառն, գործառնի եղած տեխնոլոգիանց արում են ոչ պիտանի ու վաճարկի ենթակա։ Դա է այդ բրիոմը միշտ օգտագործել են, ես դա նկատեցի հայտամբերեցի ուրեմն բազալտի օրինակով եւ եղա նախարարի մոտ հանդիպեցի փոխնախարար Յուրա Գասպարյանին եւ ղորթական քիմագիտստի դոկտոր Ստեփան Բաբայանի հետ, ասելով չի կալ գործառնքան դել Գասպարան յորան գտնում է որ մինիստրի որոշում կա ասել է չեն կարող հրաժարվել պետք կա է ովհամայս գործողություն արվի ասեմ չի կարող դիմում դուր ազատվել գասպարան յորան իմ դասախոս է եղել բոլտեխնիկում էլեկտրոնային տեխնիկայի դասوف եվոցես իմ դասախոսում Եվ ես քս խփել կտամ իսկ ստեփան բոբայանը ավելի sense հագիստոնով առանցն գիտենք որ մենք սխալ ենք անում բայց ցույց է -դու մի սխալն էլ անենք էլ չենք անի այսպես պրիմիտիվ երեխայական փոխնախարարները նստած լուսوبեին հզորագույն գործաների ճակատագիրը խաղում են ճակատագրի հետ գործանը տեսավոր տոնը այդպես է ինձ ուզում են խփել տալ ես իրավունք դերթում, տապēcի 20-ը, ասպիսի 7 չափի նոր կծի, բացահայտեցի, որ ինչպես Հայաստանի տեղոնում գործարաների ոչ շացումը, թալան եւ վալան։ Դա ընդհանուր մեխանիզմ, երև մշակված մեխանիզմ է, մի գործարանի փոխարեն ունենում է ուրիշ տեխնոլոգիայով աշխատող գործարան եւ նախկինը պետք է ուրեմն լուծայվի։ Ну, ասենք ոնց որ գյուղում վերցնես անասնապահական միот ֆերմա, գումը դարձնես կարի արտադրamas, բարզա կովերը քեզ պետք չեն։ Պետք է մորթեն, վերացնել կովերը մորթեցին, գոմը չկա, անասպական ферман չկա, կարի արտադրությունը կամ հասկանած վերանում է։ Այս ասես հետագա մեխանիզմով ամենից որեն վերջացրեցին, ես հոդվածը դպրոցից հետո ինֆորմացիա ստացա հստակ որ մինիստր Նանագուլյանը KGB-ի գնդապետ եւ նրա հայրը KGB-ի բալկո գեներալ տանը խոսել են, որ Վերտուր, ես գործը քասեցրու, արդեն ոչինչ չի ճտած, վարդեն հասկացել են, ինչը կատարվում Հայաստանում։ Իս այդտեղից հասկացավ, որ երկու KGB-ի աշխատողները գնդապետ եւ իր հայր գեներալը իրենք մշակել են մինիստրը արտեն Կագիբյան գնդապետեն ոչ մասնագետների եւ իրենք գլխավորեն գլխավորում են Հայաստանի տնտեսական լուծարման այս վարում են այս քաղաքականություն, որը իր իր տեսականի համար ու դրա համար մենք շատ բան կորցեցինք։ Մյուս գործարանները ավելի վատ վիճակում հայտնվել էին։ Ես Խոսեն Անի գիտարտարական միավորման մասին ժողովուրդ հայտերով պես մոնտաֆոնների գործարան դա սովետական յուսյան էլեկտրոնային արտադրության կարևորագույն դիզարտացական միավորն էր որտեղ մշակում եւ պատրաստում էին ճափի ցարքեր ամբողջ էլեկտրոնային արտադրության համար բոլոր արտադրանքները միկրոսխեմաները բոլոր ռեզիստորներից ուրեմն ստուգում են անի դիզարտացական միավորման գոմից մի շաքված էստեղ արտադրված սարկեր միջոցով։ Բավական իթակեր գործարաներ։ Հիմա այնտեղ մի մի կորպուս ցածել են բնակելի շենքերի տակ ընդ տվել։ Մի կորպուսում ես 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 ինքս տեսած շելեջի լավատա կազմակերպել են սկով սրահ։ Դե ռեժիմային առիթի կարքի ուրեմն շատ ճանաչված ինստիտուտը դա αφվելու է ձեվջի կդում ուրեմն նոր ղեկավարությունը գնացել են այդ ճանապարհով սկսով սադ կազմակերպել որ մերելներից փողեր գանձեն ավելի վատ վիճակում էր Գյումրի լենականի ինչ որ գրիտ ուրեմն էլեկտա մեր քննաշնական գործարանը արտանձրում էին այդ 54 ուրեմն մոտորներ հիմա էլ վերսաժը շատ կալանդիպի լավ լավ կազմակերպած գործարան էր եւ իր արտադրանքը իրացում էր ամբողջ սոցիալական միության սարմաներում երթերեն կան դա չեն հասցնում նաեւ արտադրաման 10-ից ավելի երկրներ առաքում են այդ միկրոշազիշները հիմա այդ գործարանը չկա փոխարեն ստեղծել են զուգարաների համ համալիր համակարգ կորկի շուկայի առրտականների համար առրտական համար շատ հարմար է զուկանը այսինքն մենք ոչ միայն կորցանեցինք մեր գործանը այլ ցես ցաղրուցանակի ենթարկեցին մեր ժամանակի հзորագույն որ հարթական միավորումները եւ այսօր մենք այդ կանգնած ենք այսպեսի քոտաստ ճաշտակի առաջ այնքան որ Հայաստանը կարողանում է փակել գորիս հավան ճանապարը ցրել մեզ ազատ գործի հնարավորությունից իսկ ներդրողները իհարկե նման պայմաններով ներդրումներ անել Հայաստանում չեն կարող։ Ա, Հայաստանում այդ գործառնիքի համձու բացի հնարություններին առաջանում որև նոր գործառներ կառուցել այդպես մի արդեն ինձ ներկաացավ 96 թվականին եւ նախար庁ում ի ծանոթացրին ծանոթացրեցին հարավային կորեայից աստի մաստագետի հետ ով եկել էր Հայաստանում ուսումնասիրություններ կատարել, դե ցեր կարող են արцоղ Իրենց Hyundai մարկայի հերցացույցերը կազմարտություն կազմակերպել Հայաստանում։ Շատ հետաքրի առածարկ էր։ Ես անձնապես առաջացեցի դրան Կաբովյան, Աբովյան ունենք նոր կառուցված յադանիշին Շենկը Հաշվիչ այսպես գործարան եւ ինստիտուտ, որը կառուցվեց 79 թվականի քասիգինիկալուց հետո շատ շատ հետաքրի շենք է, շատ լավ։ Աբովյան մենք ունենք հեռուստացույցերի արտադություն Վիլ 100 կար փոքր հեռուստացույց եւ առաջին գුණակոր պերնասոյ ցելևիզորի հեռուստացույցը ունենք բավականին լավ մասնագետներ եւ այդ գործը հագից կարել կազմակերպել ուղղմամբ աբովյանո տեղական շուկաներ սփասարկելով հետագա իր առաջարկությունը կազմեցինք բիզնես ես կազմեցի բիզնես պլան տվեցի տնորինին քնարկումներ եղավ հետո մի որ Կուրացին ինձ դիմեց, որ ես ուզում եմ պատանալ կառավարության համազայնությունը այս գործի կազմակերպելու համար։ Ինչ ինչ կապուներ կառավարություն եւ այնտեղ մասշտաբային հիմնարկ կա։ Շատ լավ։ Դիմեցի Տիգրան Դավթյանին, մտածելով որ Տիգրան Դավթյան մենք իրավ պատվոր գրել ենք այսպես միջգիրք, ես ես միջգիրք գրեցի Հայաստանի 500 ժեռնարկություններ իրս պատվերով մտածեցի ինչ խնդիր կնի միած կառավարություն Տուրածուն կտա, որ Ավոյանում կառուցվի հարավկայան հերսա ցույցերի գործարան, արտադրության գործարան։ Չեկավ։ Տիգրան Դավթյանը քթիտակ փնփնտաց, պնտ որ պետք է մեզ telewizer, որ։ Հետո զվածատի, որ պողտա, պողտալ, է զբացացել, որ պիտի փող տալ, պետք է փող տալ, որպեսզի դրանք կստանանք։ Ես ա, հետո հանդիպեցի գործարանի տնօրենին՝ Աշոտ Գրիգորյանին, Ինքը պատմեց, ինչի այդ հարավային գորացին ցից խուսափեց հոսք տեղավ, ասում է շատ դպոեն։ Ինքն է կան բացածեցի թե ոնց ենք աշխատելու։ Ընթացեն կոնտեյներով, վերելուենք առանցին մասերը, ցելեզերի եւ ավովյան պես իրանք հավակային դարձեն, արդեն վերսնական արտադրող ցելեզեր։ Հերուստացույց։ Բացածեցի, որ Կոնտեյների մեջ լծում եք 100 1000 կոմպլեկտ տելիվիզեր, բայց ակումբիտերի մեջ գրում եք 200 տելիզեր եք բերել։ 800-ը մնում ավելորտ, մենք վաճառում ենք 350-ը։ Ասまあ 5 անգամ բացածից հասկացավ, վախեցավ, եկավ, եկել է քումոտ, որ կարառացուս ղարանցաստանար։ Սա մեր այն իրադրություններ, որ առաջացել էր երկաշարքից, հետո պատիազներից, հետո Լևոն Տերպետյանի կառավարումից հետո ոչ մի եւ ոչ արտաքին, ուրեմն ֆիրմաներից կարել աշխատել ոչ ներքին, աշխատաներ կարել կազմակի, կազ կազ ուղակի մի անջելանելի վիճակ, որից ցույց կա, որ ճանապարհը պետք է պետ կտրնել, որն է այդ ճանապարհը։ Կարծոք ճանապարհ։ Եթե հարցենք հավաքող իրական օրնակ գործարանի մոդեցումները, ուրեմն երկու տարին մեք պիտի անպայման փոխեն Իրենց, մոդելներ, ամբոշ, դեխնիկան, երես արդյունքի մոդելները 5 տարի ու 1 պետքա փոխեն ամբողջ տեխնոլոգական ցարկաուները եւ տեխնիկան։ Մենք 30 տարի ոչինչ չենք փոխել, հակառակ դուրս ենք տվել։ Մենք ինչպես կարող ենք աշխատել, որպեսզի կարողանանք միջազգային շուկայում ինչ-որ մրցակցության դիմանալ։ Իհարկե, միջազգային շուկայում չես կարող հասել որ մենք քիչ երկրի փոքր երկրի արտադրություն են ներկայացնում գնենք մեերը որովհետեւ մենք ցույց ենք ահկատենք եւ այնտեղ բոլորն այդ անից ուրակին իրանց հեղինակությանը եւ միայն աջ ճանապարով կարելի հասնել արտունքի այսինքն արտադրել մի արտադրանք արտադրանքի տարբեր ուրեմն Ունի է, որ հրաֆայեն կոյրան, որպես միջակայան դիմանա իր գործարաները, այս ցերսաստեսային գործարաները, ցэхերը դուրս են գալիս միանգամից լավ հանգիս, ոչ թե մեքենայով տանեն գնաց, գնացքով միջով նավանգիս, սուղակի միանգամից տանում են նավանգիս կրճատում են ցախսեր եւ այդտուսի դաշան մրողա միջոցներով նուրբ միջոցներով հնարավոր կլինի ստեղծել որակալ արտադրանք արտասահմանի համար միջազգային շուկայի համար որ նայվ գնա գնային ընդունելու ընդունելի տարբերակ։ Այսպես էլ է մի դրություն, որը մենք ասած չհասկացանք, չի կարողացանք տարբեր ձևերով, իմ ասած մեխանիզմներով Հայաստանի ոչ արտադրական պոտենցիալը ոչ չածված, ասես որ Ադրբեջանը ազ, չվճածված, չկա իմ տիվալներով հավโกյական այդ հերոստացցի գործարանը հետագա տարան բաքու գիտեմ ինչ ճակատագրի արժանացավ բայց մենք հետո այդ ընկերը գնում էր բաքու մեր մոտ ոչինչ չստացավ այսինքն մենք արտադության գլուխ կանանացրեցինք մարդկանց որոնք կան գողեր էին կամ, գող կամ կորոպցիոներներ ուննալով որոշակի ու ու քուսասական պատկանելություն այս մարդկանց վրա հույս դնել չկարելի, երբ որ ինձ դիմում է գոր դիմեք սրանան, ով որ փող ունի, ես դա բացառում եմ։ Դիմել կարելի անքելասի մարդկանց, ովքեր կարողացել են իրենց քelkով իրան ձերքով մի արդյունք ստանալ եւ իրանց հետ կարելի համագործակցել։ Այլ մարդիկ ովքեր գողացել են, ովքեր որ թալանել են, ովքեր կորոպցիոներ են, նրանց հետ աշխատել հնարավոր չէ։ Ես ուղղակի կարդամ Սի Զինփինի հետըալ բանը, ուրեմն անցած տարինք ավարտեցին կոռուպտայի գործով հետազոտությունները իրենք հետաքննել են ը պրիվ, պրիվատիզացիայի եւ շուկայական ռեֆորմների արդյունքները եւ որը ը սկսվել էր 1990 թ-ին ուրեմն 4082 ակցիонер ձեռբակալել են ծմա ազատազարկում, որից 1039 օտար երկրակ հավացք քաղաքացիներ Եկով այսպես էս պատժեն սոմանել եւ Սիզին պինա սպեցի մի գրություն է թողել որ եթե մենք չնեղացնենք մեր կորոպցիաներներին ապա մենք կնեղացենք 1 միլիարդ 300 միլիոն մեր երկրի քաղաքացիներին ես գտնում եմ որ մենք պետք է փորձենք Սիզին պինի ճանաչավորու կնալ եւ սկսենք ամբողջ պատմությունը գենանել երկաշարից սկսած, հաշից սկսած եւ մինչեւ օրս դեռ ունեցած процеսները։ Ինձ շատ է գրում, որ այս ամենը մեծավորը Սերնը, Քոչարյաննա Փաշինյանի զոչնչի տասվի, Լեոնտեր Պերսոննա, ես կտունեմ, որ այս բոլորին պետք է հասպարազից հեռացնել միաժամանակ, որպես երկիրը մաքրվի եւ մենք կարողանանք կազմակերպել մեր արձագրությունը ծառասը լիարժիշտ դժվար կնի նոր իշխանությունները մտել են այս աստարես երբ որ հլա իրանց գումարը չեն վաստակել իրանք է ցույցով եկել են նիկոլ փաշյանը կատարում է ռուս-թուրքական ինչ որ ծրագրեր որը ինձ հայտնի չես չեմ կարողանում գլխինել դա դա ավարտ ինչ է լինելու վերջը ինչ ալելնու մեր վերջը ինչ է լինելու Որս ես գտնում եմ, որ մենք ունենք ծրագիր, Հայաստանի համազգային արևային ծրագիրը բավական կտնեն, որովհետև մենք շատ կար ժամանակում շատ քանք դրությունը եւ դառնանք ինքնաբավ հզոր տնտեսական զարգացած երկիր եւ բարձրացնենք միջազգային մեր հեղինակությունը։ Ասեմ որ ժամանակես ցեղ դիմել եմ Ա, Բայդենին, որ իր էկոլոգական ծրագրերը մենք իկժակ, ի վիճակի ի զորեն կատարելու պատրաստ ենք, տեխնոլոգիապես մենք պատրաստ ենք, գտել ենք քնթի լուսման լավագույն տալբերակը եւ շուտով կլինի հանդիպումը Ամերիկայի քաղաքականություննի նախագահի հետ, որոնց այս հարցումը լսելով եկել են Հայաստան փորձենք հանդիպել, քննարկել ինչով կարող ենք մենք համատեղ աշխատանքներ կազմակերպել, որպեսզի դուրս գանք վիճակից։ ասեմ որ Հայաստանի տեխնոլոգիական վիճակը շատ վատ է, բոլոր տեխնոլոգիաների հastosները դուրս են տարվել, բան որ ների գիտնակաների միջին տարիքը մոտավորապես իմ տարիքին է, այս արդեն շատ տրագեդիա է դա ամբողջ ազգի համար։ Հետազոտումներ զբաղված են միայն ղաղակականությամբ, քաղաքական հարցերի լուծելով, վերլուծելով, անդիմությունը որ եկավ parlament, ինքը պատրաստ չէ որը դե կազմակերպել հայաստանի արտասահմանյան զարգացման ինչ որ ծրագիր առաջարկելու ներկայացնելու իշชา զարգացում են, են դիմության հետեւալ արդարացությունը որ մենք պայքարելու ենք գործող իշխանությունների են դեմ։ Պայքարելու ճանապարհները իրենք լավ չեն ընտրել, ուրակի գտնում են մի թույլտեղ, բակվել է, է ուրեմն Գորից ղափանչանապարը Թուրքերկի կողմից հա մեղավոր են իշխանությունները պետք է քլենկել, քարկոտել։ Մի սխալ են դուձա հա պետք է քլենկել, քարկոտել։ Դա այդպես չէ։ Նիկոլ Փաշինյան ուղղակի չգիտիիի չանի։ Իրեն չեն ողնում, ցույց են տալու Հայաստանում արժանապատվություն զարգացավ, բայց մենք այդ ան ենք կանենք հարցալով նաև Նիկոլ Փաշինյանի դիմադրությունը։ Ես հ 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 ներդուներ կատարել մեկ այլ մարզում նույն գոտիաներն համար զուգա հերաբար փորձենք երկիր դուս բերել տնտեսական սխորը ճկնաշամիս։ Թող ներդուներ կատարեն, ես գիտեմ երկրերի քարի տակ չէ փողերը ունեն, ամոր փողը երկաժայռական փողը, ուրեմն ներ վարկերը որ ներ ներկրվել են հայաստան դրամ փողը, ամենից ես գտա մի այս մոտ եւ իրեն կարող են ներդուններ կատարել եւ արդյունի ստանալ։ Ես ոնից չեմ ասում որ փողերը տանից կամ իմ ծրագրից ակ որպեսզի մենք ներդուններ կատարենք, թող իրենք, իրենք իրենց էլ կո๊กնեն, թող իրենք այս գումարները տնեն արտադության մեջ, ստ, ստ, ստեղծեն գործարաններ եւ գործարանների շահույթներ ստանան։ Եթե որ իրանք փողերը թակցնում են իրենց ի՞նչ որտեղ, ավշորներում թե որտեղ են թակցնում, եթե հասում է թե այտենց մենք չենք հասկանում որ իրանք շարքային գողեր են եղել եթե փողերը գողացել հանել են դա մեր ծերմացու սեբմեններ գյուղում գեղ, ամենա ցանը հանցագործություն համարում է սեմնագողություն։ Սակ օգուակի սեմնագողեր են, որ այն գומաները, որ ենթադրենք մեր տաղի ջարդոնի գնելով վաճարով վաճարով մեր լավագույն տեխնիկան եւ ադկատներին դնելով իրանց գրպանները, մենք չենք տեսում իտամից, մենք տեսում ենք դիտենք են, որ գומաներ կան։ Գומաները իրան ձերքում են, թող բարելեն ներդուներ կատարեն։ Ես կարաչակային որ parlamento-ն քննակեր ամիսը հայտարարելից նախքին գողեր եւ կասարակերներին՝ իրաց գومانելով ազատ ծախսեր դնեն պարտադրեն որ գومانերը տեղադրվեն Հայաստանում։ Եսոր ասեմ երկու տաբեր մարզեր մենք վերցնենք, օրինակ մենք նոր մուրացենք կարող ենք վերցնել սպիտակի աղետու գոտու վերակառուցմանը թող մյուսը վերցնենք, ասենք թե Ձերարկունիկի զարգացման ծրագիրը իրականացնեն որովհետեւ գոդը 1-ի արդունքը ստացվի դրական ասել որ ճապոնացիներ պատերս հետո եւ որ կթում են շատ տանտեսակամ վիճակում իրանք մտածին ինչպես դուրս գան այս իրավիճակից այդ իրավիճակից ուղակի սկզբից պետքա մտածել մեր իշխանավորները նրանց անդիմադինը պետքա հունակ լինեն մտածելու նրանք տանել հունակ չեն Ճապոնացները մշակեցին նացիոնալ կոճուվ ծրագիրը, նեշանը, որը ենթադրում էր, որ ճապոն տնտեսություն պետք է զարգանա մի քանի նույնատիպ ուղություներով։ Ստեղծեցին Toshiba, Mitsubishi, Honda կոնտերները, որոնք բոլորը պետք է զարգանային նույն գործով։ Ասենք, սկսեն դավաշինություն ըը համբուտային տեխնիկա, այսինքն ալի տեխնիկա, գրիչներ, ճենապակի հաղճապակը։ Ինչ որ հնարավոր արտադրել բոլորը երեքը պետքան են զուգահեռաբար, որովհետեւ մի ցախոխման դեպքում երկիրը չտուժեր շատ։ Այս Ադ, այստենց Հայաստանում եւս պետք է այդ գաղափարը ներմուծել եւ խցեմ Թողնիկոս Փասնյանն իր թիմով իր քալողներով վերցնի Գեղարքունիքի մարզի տնտեսական զարգացման ծրագիրը իրականացի Այնտեղ մենք էլ վերցնենք աղետի գոտու, ոչ գոտու տន្ត تصական զարգացման ծրագրի իրականացում։ ես կարծում եմ որ մենք մեծ հաջողություն կունենանք, որովհետև արդեն մենք ազդակներ ունենք Սփյուրքից, որ մենք կարող ենք օգտվել, կազմակերպել ընդհանուր գիտարձական միավոր Սփյուրքի հետ, օգտվել Սփյուրքի հայ գործարաների, գործարաններից նրանց տեխնիկայից, պատվերները բացելով հայկական պատվերներ բացելով այդ գործարաներում եւ ուննալ մի ընդհանուր աշխարհով մեկսը բրված գիտարդյունական միավոր, որտեղ տեխնիկա դեղ եւ տեխնոլոգիաների խնդիր դրված չի լինի։ Այս այս ծրագիրը մենք իման մշակում ենք եւ առաջին փորձական եւ ուրեմն արտադանկը դա կլինի արևային տեխնիկան եւ արևային տեխնոլոգիաներով պատասխացած արտադանկներ, ստանդի հիմնականում ստանդի բնակավարում։ Մենք փորձենք այդ ձևով դուսկան մեր հայնագիստերից մենի ընդհանուր ծառագի կատարման եւ հետո տեսնենք ինչպես կարողանանք այս ծառագերը բերել Հայաստան։ Մեր իշխանությունները, քանի որ հիմնականում իշխանության եկան իդեալով բաներ, չգիտեմ, հիզոբաներ եւ այլեւել այլ, մասնագետರು որոնք ծանոթ են արտագործական խանութների հետ իրանք երբեք չեն կարողանալ լուծել մեր երկրի առաշկանած խանութները որտեվ մեր երկիրը կդառնում էր սոյտական միության բոլոր հանրապետությունից խորը կոոպերացիայի մեջ ցանկացած արտադրանք որ արտադրումը հայաստանում դա վերսնական չէ հիմնականում ծան կնում էին այլ խաղակներ, այլ գործառներ ավելացում, զարգացում եւ տալու են վերสนական արտադրանք ռուսական մի ռովշ քաղաքում։ Դա հիմնականում վերաբերում էր ռազմական տեխնիկա արտադրությանը։ Այդ bashanuma սկսվել էր Beria-ի օրոք, որպեսզի պահպանեն գաղտնությունը եւ այդ կազմ, կազմակերպման այդ ձևը մնաց ոչ խսր փլուսումը սոցական ծնում փլուսը ծeto մենք հայտնվել ենք մի այնպես ամբitsi իրավիճակում որ հայկական գործաներ փաստորեն իրացել են աշխատել կոոպերացիա կոոպերացիոն կապերի մեջ երբեք չեն եղել իրենք աշխատել ռուսաստանի հետ հիմնական նախագծողներ աֆրանք ստեղծողները եղել են ռուսական եւ բրիտանական երկրները օրինակ ավվոյանի թափիչ գործարան արտադրումներ When you see in such a comics with oscilloscope, that the chart sometimes goes to zero, because if there is any noise, you must do the elementary and basic element that is relevant. The chart is zero, and it is compared to the zero of the chart, so all the diodes, the microscopes, the 6 integral scopes, the resistors, all of them նախագծում էին Մոսկվայում Գորկիում եւ այլ գործարներում որովհետեւ մենք կարողանանք դուսկալ այս վիճակից պետք է շատ արագ լրացնել այդ բացը զարգացնել ներքին ներքին կոոպերացիան կապերստեղնել հայկական ձեռնարկությունների միջեւ որովհետեւ իրենք կարողանային իրար հետ աշխատել բայց արտադրանք եւս ես ասում եմ երկու տարին հետո պետքա փոխել լրիվ նոր արտադրանք տալ տա պետք էր արտադրանք աշակողներ այդ աշակողները չկային հայաստանում ցավոք մեր հիմնական ասենք ինստիտուտերը որոնք աշակում էին տեխնիկա ինդեն համարտա անի գիտարարական միավորումներ եւ մեր գելան ինստիտուտը որոնք արտադրում էին ասենք ուրալ արտադրում էին աշակում էին մեքենաներ նայերի երկու մեքենան կազանո արտադրում էր ուրալ 6 մագնիշով Այսինքն մենք ճանաչում ենք այն են հնարավոր տեխնոլոգիաները նոր տեխնիկա ստեղծելու համար massager ճանաչում ենք որովհետեւ կարողանայինք այդ գործառները որոնք կործացին միանգամից իրենց շուկաները կոնվերսային պատճառով որ կարողանային հասնել նոր արտադրությունների արդադր, կազմակերպել նոր արտադանկի արտադրություն Պետք է զգասբստեր դա դա ընդդրական, որի հնարավորությունն էլ չունենք պետք է ուսումնասել ամբողջ աշխարհում արտադրող տեխնիկայի, որը հնարավորությունները ուսումնասել, տեսնել, որտեղ են արտադրում ինչ էլեմենտային բազա ունեն եւալ եւ փորձենք այդ գեր դուսկալ ճկուն ժամանակային վիճակից։ ես ասացի, որ երբ որ դիմեցի Տիգրան Դավթյանին ինքը միանգամից հրաժարվեց չնտունեց, դա էլ ճանապարհ էր, որ մենք ընդունենք զարգացած երկրների տեխնոլոգիական, ուրեմն բարձր մակարդակ ունեցող արտադրտեսակները մեր մոտ աշխատował ցած էր եւ գնային առումով ավելի ընդունելի կլեր հայկական արտադության Honda, ուրեմն երթասցույցերը, բայց չեղավ։ Ոչ فوк Հայաստանում չաշխատեց, բացի մեքանի հոգի ի նման, որ հույս ունեին, որ հնարավորություն ստացային որպեսի Հայաստանը զարգանա, ունինա իր սեփական տեխնոլոգիաները։ Ես անչափ ցավում եմ, հիմա մտում եմ ցանկացած գործարան, օգտվում եմ իրենց հաստոցային պարկից, ծեսմես արդեն պարկի կեսը չկա։ Ինչ եղել, պլաստիկները տարել են։ Մտնում են գործարաններ եւ տանում են։ Ես դժվարացա հաստրեցի մի քանի ընկերների հետ միասին գործարանը աճածան գնել հոսթե տունել փորցին այլ գնալ ը Ֆրանսիա 1-ը իմ շատ լավ ընկեր Ռազմիկ Խոսրովյանն է որը մոտ մեզ կազմակերպեցին արևային ցարքերի ոլորտ դետալների արտադրություն եւ ուզում ենք հաջողություններ այսինքն իշխանությունները لينելով կոռումպացված գող ավազակ իրենք երբեք Մարդերով անգամ չի antzel որ հաստանում կարվես ստացել արժանավێتություն եւ չեն տեսել դրա հնարավորությունները։ Ինչո՞ւ եթե իրենք հնարավորություն տեսնեին, օրինակ եթե Դեմիրչյանը մնար Իշխանցան գլուխ, կամ պայման կհավաքեր մեզ, կմեկնաբացենք ինչպես դուսքանք այս ծանր վիճակը։ Դա ճարվեց։ Ճարվեց, այս եւացները, օրագի մտածում են ինչքան շատ թալանեն, ինչքան շատ խափեն, շուտորթի ինչքան քեղեքեն, այնքան իրանց պաշտոնարման հնարությունը ավելի մեծանա ժողովրդին կգնեն ծնցի դումարներով եւ այսպեսիս թվական վիճակի մեջ գցելով մեր ժողովրդին հասցեր են շատ անջիլանի վիճակում ես ասեմ որ սովետական ռեալիզմի ժամանակ ամենաշատը դժուծ իմ կովմես գլխավորութ իմ հիմնադրված եւ գլխավորվող էլեկտրոնստանդարտ հայկական դիտ այդ զականի շուտ է մենք կատարում ենք սոյտակային նյության ռազմական արսանբրիչան մեջ օգտագործող կոմպլեստացիոյ դյութերի դետալների ուրեմն դիագնոստիկայ, հուսալուսյան բարձրացումն եւ այլ քննիների հետազոտական գործեր փողի կարի գերբեք չենք ունեցել, ֆիլասովել ենք ըստ պահանջի, ստացել ենք բարձր աշխատավարձեր, առաջարկի ինստիտուտեր, ամեն ինչը ապահովված եւ մեկ օր հետո մեկ օր բարձված որ կով վստահ է ասելու, ասենք ռազմական արշավը կանգնացվում է, ասում են շիր պատը ביჭի մինչե, եւ ամենամար պետք է գտնի իր յելքը, իր գլխիճը, տեսնի իր միջոցը։ Գիտենք ինչ անենք։ Որոշեցինք շիր պատը կազմակերպել։ Առաջին գործը արեցին, որ արեցինք, դա էլեկտրոնային նարդի։ Այն ժամանակ կամք տար նարդիներ չկային, ցած հետաքեր, որ էլեկտրոնային զարերով նարդիներ ը սովերնիս տարբերակով նորմալ տարբերակը որտեղ ծառփռնը հնարավոր չի ընդք սխեմանսպես այսպես է աշխատում 100000 ինփուլս հաշվում է սեղում է սեղմելուց բացվում է հետո կնովկան ինքը իջուր մի թիվ բաժնի ծաղուակի տեսականորեն հնարավոր չի ծառփռնել չէ եւ չխկոս çıkar շատ շատերին այդ զարերի չխկոսը շատ, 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 զարեր շատ անհանգստացում է մինիստրությունը հանդիպեցի ես միас պարսիկ գործարանի հրավիրեցին մերտուն ցույց տվեցին մաձենարդի խաղացինք իրար հետ 1000 ասես թարգմանածում 1000 ասես արդեն հասկացա 1000-ը ինքը ուզում էր բայց այդ 1000-ը պատրաստելու գումարը մենք ուղղակի չունեցանք պետք է արծաթոն կազմակերպել եւ այդ բայցը չգնաց Պարսկաստան մարդին արկելված է բայց ասում են դիշեները իրանք թակո խաղում են այս զարի չղճղոցի բացակայության համար ճա� ծուսանիշեր ը Հաջորդ քայլը որ այդ անոր վիճակ դուսկալու փորձեցին կապնվել Լենինգրադի, Ռիգայի հիմնադրերի այդ ժամանակ Չեռնոբիլից հետո կնում էր դոզիմետրիա տացան քնtildeը որ ուցինք այդ գործողությունը զբաղվել Յուրի Паուլիշ Յուսովիեդմյասին ինքը առաջարկացում գրեց ու ստացենք համատեղ ճերմարություններ որը զբաղվի այդ դաչիկների աцаդության շատ կարևոր քննիր էր տարած հետո աцаվ ուրեմն նիցատների ողջում մրկերի մեջ եւ այլն բայց իշխանությունները դեմ էին որևէ համագործակցության սովետական նախկին հանրապետությունների ներսում սա մեր ամենածանր ուրեմն վիճակին ծերեց կոոպերացիոն նախկին կապերը, ընկերական կապերը, ամենձևի կապերը իրար օգնել, իրար օժանդակել Ես ասում եմ, որ նա դարձի նա նա այդ դիսփլեյը, այդ էկրանը, ես հատուկ պատվիրեցի Վենիցայում, ընկերուներինտեղ տնորեններ Վինցենցիոյ Սյուտի Վալերի Դինիսուկին։ Եվ մի ամիս հետո ինձ ուղարկեց 40 հատ այդպիսի դիսփլեյներ, մեր Zeus-ը սարկաս, այնքան ստանդարտիզացված էին սովետական արտադրությունները, որ Հնարավոր եղավ Հայաստանում, Աբովյանում, կազմակերպել ֆոտոշաբլոնների ժամանակորդը, ուղարկեց Վնիցա եւ ինքը կարողացավ պատրաստել եւ շարունակ ուղարկել մեզ այդ նարդին։ Կարող է, եթե մենք սկսենք արտադրություն, հնարավոր է կներ մեծ <strong>պրոդուկցիա։</strong> Բայց աճավ եւ արևան տեխնիկայով զբաղվելու իմ, ուրեմն նախաձեռնությունը սկսվեց փիս պատահաբար ժամկնիսու 3 ժամկանին Կարնանը Մարտին մենք շատ վիճակ վատ վիճակ մեջ ենք այն որ հացի հերթերն էին որ չո՞շ չեն կարող է փል թե չեն կարող տակասեն գազը չկա ոչինչ չկա ծիկիտենի չա ծիկիտենի դասուք անե օրը ա տվելույս ամեն ինչը մենք մտածում կարող է մի ամենս դիմանակ երկու հատ բա չէք իմանալ 30 տարի է նույն պատությունը կրկնվելու լեոնտե փեսյանի ըստ նախաձեռնությամբ եւ լեոնտե փեսանը ատում եմ հատկապես նա ուր ինք հացի հերթերը հատու գոյացրել մենք ամբոր դիշեր պատթում են կանգնում ենք մի որ խրովեցի եկա տուն ասի տուրը փացեցի հերցիս սեկը երեխաները հաց չես берել նորից փուշոցից ողես փշվանցի հետ գնացի կողնեցի առաջարկեց ժողովուրդ են առաջաբտեկային մոտի հացի խանութ դրած բերեք ճանա որ փակեք չթողնեն որ լեոնի մեքենան շարժվեն կնան կան ոչ մեկը տեղից շարժվի ես մի շփոթված վիճակ էր մեր մեջ եւ այդ մարտի դմբրանը այդ օրերի ծուրտորերին շատ ուժեղ արև էր եւ ես հասկացի մինչքի ցzagեցի մոտ, եթե ինձ ներ, եթե այս արևի պայմաններում չկարողանաս, չես կարողանալ ու երեխաների համար գոնե մի ճակճաշ կամ թե պատրաստես ու որոշեցի այդ գործը ուսուլացնել։ Պետք էր ունալ 안տենաներ, սպուտնիկ 안տենաներ, որը որի արտացում կազմակերպել էր Փարիսերունին, իմ դասախոսը։ Գնացի խնդրեմ մի հատ այս արևային արև սարքը ինքը տրամադրի։ Այդ մյդ արևայրի Սարգսյան մյդ 안տենա տրավմաձի ինքը մեկի փոխարեն երկուսը տվել է անվճար եւ ես Վալերի Մարկարյանից տրանսպորտ փողել ունենք Զեթունից փորձակագործ xmlns միջև Գեղամիս Գեղանից Գյուղը ոտքով տարել ենք այդ երկու 안տենան տեղադրելու հետագայում մի կերպ հարմարացեցի փորձեցի կարտոժը տանել շատ լավ ստացեց եւ ես խոստացա որ այս այդպես բավելեմ արևային տեխնիկավ դա 1993 թվականի մայիսի 21-ին ես դուրը համարում եմ հելոֆկա ծրագրիսկիզբը հassem պարսերունի մասը եւս իհարկե ինքը ինքս ինք պատմեց ամբողջ արև ծրագրի մասին շատ ոգեորված ինքը ինչի՞ց էր եկել է գավաֆարին դրա մուտանտենակար 6 մեթանոց որ ֆոկուսը այնքան ջերմություն ընդհատ որ հանկարծ կարող է մեթաղը կտրել Մենք ասում դա ենք, որ Սակալոկտագորդը եւ վերոն ստեղծեց իր նախագիծը, պ៉্যাটենտավորեց իր տեխնիկական լուծումները։ Չինաստանից ստացավ 100.000 դնման Էլեկտրոկյանի նախնական ապավեր 2 միլիոն դոլար արժողությամբ յուրաքանչյուրը՝ դա անում էր մոտ 200 միլիարդ դոլարի արտադրանք։ Ստրագինել ինչի վերջացրեց Հերունի չկայումը մենք աշխատանք շարունակենք իր տղայի Վահագնի հետ, որը Ամերիկայում է եւ այնտեղ կա նաեւ Փարիզ Հերունի դրսերը Վահագիր տղան, որը եւս տեխնիկայով ցամհ հետաքեր հետաքցուներ ունի, հույս ունենք որ Փարիզ Հերունի երկրորդ արդեն ավարտի այս ամբողջ ծրագիրը, ծրագիրը արևանցի է այս տեխնիկայի ծրագիրը, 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 ծրագիրը շատ կարևոր է Հայաստանը որպես արտադրես համինոլ ոլորտ, ու որը ուրիշ երկրներում աստղուցան չկան աշխատանքներ, ինքեր իրവർ դրված չեն, թե կուս վանջարկը շատ մեծ է։ Ո՞սու՞ պետք է աշխատել, ստեղծել եւ դուրս գալ միջազգային շուկա եւ ապրոդուկցիա եւ մեծ հեղինակություն։ Եթե մենք այսօր հայերիս հաջողվի աշխարի ներկանալ որպես արևային տեխնիկան ճիշտ օկտագորձող երկիր, էֆեկտիվ օկտագորձող երկրի, որը օգնում է նայավ այդ երկրներին իրենց էկոլոգիական <coughs>, դրույթուն բարlavելու համար, ես իհարկե գտում եմ որ հնարավոր կլինի մեծ հաջողություններ հասնել ես ցանու համոզված եմ, այդ մասենք խոսենք հաջորդ անգամ, ինչպես արևային ծրագիրը մենք եկա տարածենք դուսքանք սփյուր սփյուրքիդ միասին սկսենք بولور երկրներն դելոֆիկացիան բարձրացնենք հայաստանի խաղարված հեղինակությունը եւ ստանանք քաղաքական մեծ դիվիդենտներ առանց երկրին կյանքը կարխավորելու առանց երկիրը հզորացնելու մենք ոչ մի հնարավորություն չունենք պայքարելու թուրք-ադրբեջանական ռուսական իմպերիալիզմի դեմ ըստ ասեմ մենք պետք է հզորանանք հզորանանք մեր մտքով հզորanak սփյուրքի այդ միասին սփյուրքի տեխնիկական, տեխնոլոգիական եւ կադրային ռեսուրսները ճիշտ օգտագործելով ցանկանում եմ հաջողություն եւ հավատացեք որ մեր ծրագիրը, մեր դուսկը բերի այս ճգնաժամից, եթե իհարկե իշխանությունները կամովեն հեռանան ավելի հեշկալի մեր գործանել, ես չգիտեմ, հիմա Փաշտյանը ուն ծրագիր իրականացում եւ ինչով է զավարտվելու մաս մեծ ծրագիրը՝ հրիվ հայամետ ծրագիր կլի, մենք վերցնենք Սպիտակե աղետի գոտու վերականգնման աշխատանքներ եւ դες ցույց կտանք, որ իհարկե հնարավոր է, հնարավոր է մի այն այն ուղիճը, որը նորի աշխարհում, որը օրիգինալ է, որը շատ էֆեկտիվ է, ծա հնարավորություն ունեն։ Շնորհակալություն շնորհակալության համար։